նստում ես քու կաբինետում, սենց սիգարդ ծերից կտրում ես, այն երկու ծերից, դες այն կոխում ես, բերանս հենց ծախում ես այս ժամերով։ Բայց այդ ժամանակ ես սիգար ծխելուց չես մտածում, ասես, բայց երբ սկսվավ էս առճակատումը։ Ուրեմն որպեսզի դու հասկանաս երբ հա սկսվե, ես քեզ հիմա ամսաթվեր կասեմ։ 2025 թվականի մայիսի 22 քու շատ սիրելի հոգևոր առաջնորդ Ալաշուքյուր Փաշազադեն հայտարարել է Բաքվում, որ իրանք ստեղծել են արդեն Կովկասի մահմեդականների Երևանի եւ Էջմիածնի, Երևանն էլ Երևան են ասում, Ղազիատ։ Էդի թեմն է, որ պիտի լիներ Էջմիածնում։ Դու դրան չես արձագանքել իհարկե։ Մայր աթոռը արձագանքել է մայիսի 23-ին։ Նիկոլդ էլ չի արձագանքել, ում հետ որ գնացել էիք հանդիպման։ Դու էլ ես չէ՞ լսում, Պետրոս։ Լսի, մեկ հատ ու խառնելու ես աղա ամսաթվեր, անուն, ազգանուն, բայց լսի։ Մայիսի 23-ին Մայր աթոռի արձագանք։ Մայիսի 26-ից 28-ը վեհափառի այցելություն Շվեյցարիա, այնտեղ հայտնի ելույթը։